Ok, so la flor, pues se me pone en utanun, ahí me pone en tas de hingit abel anun, pues et tas de hingit abel anun era, puta mis nariki mata. Cuando yo me pone en llevas mi proyecto mi uris dingori hamar, ahí tengo tal y como bolora mis más nakits linen, pues so we're really shot urashing. Ուրեմն, մեծ շնորհակալություն ենք ուզում հայտնենք մեր ամսական 25 դոլար նվիրատվություն անողներին, ովքեր շարունակաբար օգնում են, քանի որ մեր ամսական 25 դոլարանոց դոլարի այդ պրոյեկտի մարդկանց շնորհիվ կարողանում ենք քիմիայի դեղորայք առնել, հագուստ, այն ինչ որ պետքա որ ուղարկենք Հայաստան Միացյալ Նահանգներից, ձեր այդ գումարից ենք մենք օգտվում. Ինչ է, սնունդ ենք առել, ինչ ասես, որ չենք առել այդ գումարով, այնքան շնորհակալ ենք ձեզանից, որովհետև դա մեր 911-ն է, այդ գումարը